պայմանները, կասեք ես ուզում եմ գնել, կասեք ինչա պետք դրա համար։ Ո՞ր հարցով եք զանգում, հաղորդական է։ Հա, հաղորդական իրավունք բազայով։ Հա, քանի տարեկան եք։ Ես 22։ Որտեղ եք գրանցումը ձերը։ Հա, Երևանի։ B C, թե B։ B C։ B C-ի արժեքը 250,000 է, 3 աշխատանքային օրում տրվում է։ Այսինքն ինքը լրիվ օրինական է։ Հենց մրոյց անձամբ դուք եք ստանում։ Իսկ հետո որ ինչ որ բան լինի, պատասխանատու։ Այսինքն հետո ոչ մի վտանգ չի լինի։ Ոչ մի վտանգ չի կարող լինի, դուք մեզ հետ մտնելու եք, այսինքն մենք մինչև այդ նախօրոք քննությունները բոլոր պատրաստում ենք, մեր հետ մտնելու եք դուք ներս, մրոյից ստանալու եք, ձեզ տեղում նկարելու են, պլաստիկ կտան, կարող դուրս գաք, տեղում մի հատ էլ առանձին պատրուլի հետ ստուգեք, ինը դու խախտում անեք այս մի բանով սենց ստուգեք, չունես տակի կոդերով օնլայն էլ եք կարող ստուգեք, ոչ մի խնդիր չկա։ Այսինքն նույնիսկ որ խախտում անենք, մեկը էդի չի ազդում, ստանում ենք վարորդական։ Ինքը օրիքին էլ դուք բազայի մեջից տված բանը չի կարող մի բան ինչ լինի էլի։ Իսկ մենակ վարորդական եք սարքում, թե անձնագիր էլ հնարավոր կլինի ձեր հետ։ Հայկական։ Հա։ Որտեղ քաղաքացի։ Ռուսաստանի։ Հնարավորություն կա։ Հա։ Վարորդականի հետ կապված մեկ էլ երբ ինձ կարող են քննություններին պատրաստվել։ Քննություններին պատրաստվել պետք չէ, դուք քննություններին չեք մասնակցում։ Ոչ մի քննությանը չենք մասնակցում։ Ոչ։ Հասկացա, 250,000 դրամ։ Այո։ Իսկ գինը փոփոխման ենթակա չի։ Եթե մենակ B-ը 200,000։ Հա, իսկ C-ն 250։ Այո։